կորոնավիրուսի դեմ պայքարող մարդկանց հուսահատությունն ու վախը մշակույթի հանդեպ կարոտը բժշկին ստիպեցին նաև երգել։ Հիվանդների համար երգողը բժշկական համալսարանի 6-րդ կուրսի ուսանող Ասատուրն է։ Ինքը սթրեսը փորձել է երգելով հաղթահարել, ապագա բժշկի երգը հերվից շոյել է մեկուսացածների ու հիվանդների ականջը։ Եկավ հերթական այցը, որ մենք պետք է գնանք, գանգատները պարզենք հիվանդների, այդ տիկինը ասաց ներեգություն, դուք եք երգում։ Ասեմ, այո, ես եմ երգում, ասեմ, կներեք, որ խնդրեմ, դուք կարող եք նորից երգել։ Ասատուրը COVID-19-ի դեմ պայքարի առաջին կամավորներից է, նշանակման վայր է հասել, հետո ծնողներին տեղեկացրել, որ երկու շաբաթ տուն չի գնալու, դա մեկ ամիս առաջ էր, սկիզբը դժվար է եղել, ընթացքը հաճելի և անկախ իրավիճակից ընտրած մասնագիտությունը պարտավորեցնող։ Այստեղ ես 80-ից ավել, մոտավոր 100 հոգու հետ, ես 15 օր ապրել եմ, սնվել եմ նույն ժամի։ Եղել ենք ոնց ընտանիքի անդամը, գիշեր ինչ որ բան պետք է լինում, քեզ են դիմում, նույնն էլ այդ կապն է ստեղծվել, դու շատ հաճելի ես։ Հիմա ավարտական քննություններին է պատրաստվում, ավարտելուց հետո ասում է, ինքն էլ ընկերներն էլ արդեն որպես այս շենքի առաջ Հիպոկրատի երթում տված բժիշկներ կգնան առաջնագից։ Բժշկական համալսարանից սպիտակ խալաթով մի մեծ բանակ է միացել COVID-ի դեմ պայքարին։ Համալսարանի ռեկտորը հենց մայիսի 28-ին պատահական չի համախմբել օրդինատորներին ու նեղ մասնագետներին, հաղթանակի օրը բժշկական հանրությանը մեկ անգամ ևս կոչ է անում լինել միասնական։ Ես խնդրում եմ ձեզ համալրել այն շարքերը, որոնք որոշ չափով նաև նոսրանում են, հաշվի առնելով թե մարդկանց հոգնածությունը, անմարդկային իրենց վրա բաժին հասած ծանրաբեռնվածությունը, թե հիվանդությունը, որը որ նաև բուժանձնակազմին է անդրադառնում։ Բժշկականից 132 կլինիկական օրդինատոր է աշխատում շտապօգնության ծառայությունում, տարբեր մասնագիտություններով օրդինատորներ են աշխատել և աշխատում հյուրանոցներում ու բժշկական կենտրոններում որպես կամավոր։ Առանձնահատուկ հպարտություն եմ ապրում, երբ գիտեմ, որ առանց որևիցե վարչարության, առանց որևիցե ֆինանսական լծակների զուտ իրենց մարդասիրական և պարտքի զգացողությամբ ծառայում են այսօր շտապօգնության մեքենաներում։ Համալսարանական 3 հիվանդանոցից արհեստավարժ 9 մասնագետ է միացել COVID կենտրոնների աշխատանքին, նրանցից ոմանք վերակենդանացման բաժանմունք են ղեկավարում։ Ռեանիմատոլոգ Հարություն Մանգոյանն ասում է, թյուր կարծիք կա, թե գուցե տեխնիկան չբավականացնի, բուժանձնակազմի կարիք այս պահին ամենաշատը կա։ Մեր խնդիրը որակավորված անձնակազմի խնդիր է, սկսած միջին բուժանձնակազմից, բուժքույրերից, մայրապետերից, հետո կլինիկական օրդինատորներից, երիտասարդ բժիշկներից, այսինքն պետք է լինի այն ներուժը, որը կարող է խնամել, բուժել, սպասարկել այդ պացիենտներին։ Եվս 5 օրդինատոր այսօր պատրաստակամություն հայտնեց միանալ պայքարին, Հարություն Մանգոյանը վստահ է, եթե անձնակազմը մեծ լինի, ժամանակ կունենան մանրամասն ուսումնասիրել օրգանիզմի արձագանքը վիրուսին ու գործն արհեստական շնչառության կարող է չհասնել։ Կլինիկական օրդինատորների ներգրավումն այս պայքարին հենց սրա համար է անհրաժեշտ, ասում է բժիշկը։ Ի դեպ, 6 կլինիկական օրդինատոր այս պահին բուժում է ստանում, նրանք վարակվել են կամավորության ժամանակ։ Ռուզաննա Վարդերեսյան, Հովանես Քյոսեյան, Լուրեր։